ներածական խոսք ունենամ, բացատրեմ ինչի, որովհետև մենք իհարկե պարբերաբար հանդես ենք գալիս հայտարարություններով և ինչպես հարիր է հասարակական կազմակերպությանը, յուրաքանչյուր տարեվերջին հերթական ժողովներում ներկայացվում են մանրամասն հաշվետվություններ, նախագահի հաշվետվություն և խոսք, ֆինանսական հաշվետվություններ, որոնք ստուգված և հաստատված են տեղական և միջազգային աուդիտորական կազմակերպությունների կողմից, և տպավորություն է ստեղծվում, որ բոլոր այն մարդիկ, ովքեր յուրաքանչյուր տիպի տեղեկատվություն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործունեության մասին կցանկանան ստանալ, ստանում են, բայց վերջին շրջանում հատկապես մենք տեսնում ենք, որ հրապարակվում են տարբեր նյութեր, որոնք բացարձակ կապ չունեն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործունեության հետ։ Անկեղծ ասած, կարող ենք այստեղ նաև որակումներ տալ, որ դրանք կրում են պատվիրված և խառնակչական բնույթ, և մեզ պարզ է և կարծում եմ շատերին, ովքեր կերպվում են ֆուտբոլում, պարզ է, որ կան մարդիկ, որոնց համար երազանք է հայտնվել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի աթոռին և իրենց նպատակին հասնելու համար նրանք չեն խորշում ամենաստոր մեթոդներից։ Օգտագործվում է բավական մեծ մեդիառեսուրս, ֆինանսական միջոցներ, որոնք ուղղակիորեն ազդում են ոչ թե այն մարդկանց վրա, որոնք ֆուտբոլային են և տեղյակ են խնդիրներից, տեղյակ են լուծման ճանապարհներից, այլ այլ խմբերի վրա և թյուրըմբռնում են առաջացնում ընդհանուր առմամբ։